Ռուսաստանի նահանգների զինված ուժերը Թուրքիայի Գազիանթեփ գավառն ժամանել Սիրիայի սահմանի երկայնքում Patriot հրթիռների համակարգը ղեկավարելու համար։ Թուրքիան Patriot համակարգի հայցեր ներկայացրել ՆԱՏՕ-ին դեռևս նոյեմբեր ամսին, հակահրթիռային պաշտպանության նպատակով Սիրիայից հրաձգության մի քանի դեպքերից հետո։ Համակարգի ղեկավարման համար Թուրքիային ուղարկվել 400 զինվորականներ Միացյալ Նահանգներից, 400 զինվոր Գերմանիայից և 360-ը Հոլանդիայից։ Այս գործողությունները անհանգստացրել են հարևան Իրանին, որը նախազգուշացրել է Սիրիայի հակամարտությունը պատերազմի վերածելու վտանգի մասին։ Մասնագետները պատրաստվում են ստուգել Ալյասկայի կղզիներից մեկում քուլու կանոնով նավթահորը, որը վնասվել է Նոր տարվա նախօրեին տեղի ունեցած ուժեղ փոթորկի հետևանքով։ Շել ընկերության նավթահորը կայուն վիճակում է, սակայն ուժեղ քամիներն ու ալեկությունը այն տեղաշարժել են։ Վնասված և հեղեղված նավթահորը պարունակում է մեծ քանակությամբ նավթ և այլ վառելանյութեր, սակայն առայժմ Ատլանտյան օվկիանոսում արտահոսքի նշաններ չկան։ Կոնեկտիկուտի Նյութաուն քաղաքի Սենդի Հուկ տարական դպրոցում դեկտեմբերի 14-ին տեղի ունեցած սպանությունից հետո զինյալ պահակներ դպրոցի մուտքի մոտ այժմ հսկում են աշակերտների, ուսուցիչների և այցելուների ելումուտը։ Դպրոցի ղեկավար Դեյվիդ Աբոթի համաձայն, նկատի ունենալով տեղի ունեցած ողբերգությունը, ինքը ցանկանում է երաշխավորել դպրոցականների անվտանգությունը։ Սենդի Հուկ դպրոցի ողբերգության հետևանքով զոհվել էին 20 երեխաներ և ուսուցչական կազմի 6 անդամներ։ Մարդասպանության դրդապատճառները դեռևս անհայտ են։ Ներկայացուցիչների պալատի նորընտիր անդամները ուրբաթ օրը քվեարկել են Սենդի փոթորկի զոհերին 9 միլիարդ դոլարի ապահովագրություն տրամադրելու բանաձևի շուրջ։ Ուժեղ փոթորիկը հարվածել էր հոկտեմբեր ամսին, ոչնչացնելով հազարավոր տներ և պատճառելով առնվազն 125 զոհ Միացյալ Նահանգների արևելյան նահանգներում։ Պալատը հունվարի 15-ին ծրագրում է քվեարկել փոթորկի զոհերին լրացուցիչ 51 միլիարդ դոլարի օգնություն տրամադրելու բանաձևի շուրջ։ Առաջիկա մի քանի շաբաթներին կոնգրեսը ծրագրում է նաև քննարկել երկրի աճող պարտքին, ներգաղթի խնդիրներին և զենքերի վերահսկողությանը վերաբերող բանաձևեր։